Իմ սիրելի բաժանորդներին հիմա է լաս են բարի օր, առավոտյան ներկայացրիչ է սովորական հասարակացան, բայց միևնույն ժամանակ ամենահամեղն ու ամենաարագը։ Հիմա էլ հյուրեր ունենք, պատրաստում եմ համեղ աղցան, կադրից դուրս եփել եմ, հավ յազդրեմ եփել, նույնիսկ խանութ էլ չեմ գնացել, ձեռքիս տակ ինչ ունեի, թևիկներ ու հավ ազդր ունեի, թևիկները առանձին տարբերակով եմ պատրաստել, եթե հասցնեմ կնեկարահանեմ, եթե ոչ, ուրեմն ուրիշ անգամ։ Ազդրն էլ կադրից դուրս եփել եմ կլոր պղպեղով, դափն ու տերևով, և աղաջրի մեջ իրան բսկտել եմ, նույնը կարող եք անել հավի կրծքամսից, բայց այդ պահին ձեռքիս ինչ ունեի, եփել եմ ձու, օգտագործելու եմ եգիպտացորեն համեմունքներից սև պղպեղնա, ու անցնում ենք գործի, պատրաստում ենք մեր համեղու հետաքրքիր աղցանը, որ ինքը լավ համադրվում է մեկը մյուսի հետ։ Ձուն էսպես 4 շերտի բաժանեցի, քանի որ հավի կրծքամիսն էլ եմ ներողություն ազդրի միսը, էսպես երկար սալոմկա եմ կտրտել, այդ իսկ պատճառով ձուն էլ նորից նույն տարբերակով եմ անելու, որ աղցանիս մեջ համահուն չլինի, իրար հետ սազական ստացվեն, լավ լինեն, համհամեղ ստացվի, համել արդեն ասել եմ, չեմ զլանա նորից կասեմ, սիրում եմ, որ ամեն ինչ աչքին հաճելի լինի համեղի հետ միաժամանակ իհարկե, ու իրան էսպես կտրտեցինք, երբ հացխաշած ձուն, նամանավանդ տնական ձուն, ամենա համեղնա չէ, գիտես ինչ ես անում, ոնց ես անում, ստացա այսպիսի մի բան, հիմա պղպեղն է տաղան, Ալեքսս մոտեցավ, հետաքրքիր նայում է, թե ես անգամ իրա մաման ինչ ա սարքում, մսից ու ձվից, չէ Ալեքս, ոնց որ թե հերիքա, աղջեմանի, քանի որ եփել եմ աղով, կլցնեմ մեր կուկուռուզը, ոչ մի կանաչի, ոչ մի ուրիշ բան չենք լցնում, ինքը տեսակով այս տեսակի աղցանա, ու սիրում է բավականին մի քիչ շատ տեղը տեղին մայոնես, խառնելու ենք, սպասենք համենվի, ու վայելենք, իմ հյուրերին էլ գողացնենք, դե արդեն իմ բնավորությանը ծանոթ եք, ժամանակ դեռ շատ ունեմ, թողեմ մի քիչ համենվի, տեսքի բերեմ, որ հետո օգտագործենք։ Որոշակի ժամանակ անց աղցանս արդեն պատրաստ է, որոշեցի մատուցեմ այս տեսքով, սրանց արդեն ծանոթ եք, գունավոր պղպեղների կեղևներն աջրի մեջ դրած, որ արաքսը գնաց, իրա պատրաստացի հետքերնա, ոնց ասում են ինքը գնաց, հետքը մնաց, այնպես որ աղցանը շատ համեղա, խորդ կտամ պատրաստեք, վայելեք ձեր մտերիմների հետ, քանի դեռ կարանտինի մեջ եք, քանի որ այսպես ասած տուն տնովի ենք, պատրաստեք, վայելեք թեթև, հարմար,
համեղ ամենակարևորը, ինձնից բաղադրատոմս չունեք, ամեն ինչ ընտրեցի աչքաչափով, այսքանի համար օգտագործել եմ 3 եփած ձու, 2 միջին հավի ազդր, եգիպտացորեն 200 գրամ, մայոնեզ նշճաշակի, համեմունքներից աղ և աղացած պղպեղ, արդյունքում ստացել էսպիսի համեղություն, դե այսօրվա համար այսքանը, մինչ համեղ հետաքրքիր հանդիպում։